Ողջույն բոլորին, ես Աննան եմ ու ոնց ես վիդեոյի վերնագրից կարող եք հասկանալ, այսօր շատ ցենց հավես վլոգա լինելու, որտեղ միասին գնալու ենք Apple-ի պաշտոնական խանութ Ամերիկայում, վերցնենք իմ նախապես պատվիրած հեռախոսը, գանք unboxing անենք, տեսնենք ընդհանրապես ինչ տեսք ունի iPhone 13 Pro-ն։ Իրականում շատ դժվար եմ ընտրել, թե ինչ հեռախոս եմ ուզում։ Այսօր սեպտեմբերի 25-ն է, ես հեռախոսը պատվիրել եմ սեպտեմբերի 17-ին, առաջին հնարավոր օրը iPhone 13 Pro պատվիրելու համար։ 13-ների շարքը շատ վերջն էր, այն որ պատվաստվել էի այդ օրը ու ահավոր քունը ստանում էր, բայց որ գիտեի Apple event-ն է, չեմ քնել, որ նայեմ, տեսնեմ ինչ հեռախոս կա, որովհետև իրականում շատ երկար եմ սպասել այս հեռախոսը ունենալուն, անգամ երբ որ դեռ դուրս չէր եկել, պատկերացնում էի ինչ ձև է լինելու, որտեղ նախորդ պլանավորել էի, որ հենց այս տարվա հեռախոսն եմ ուզում վերցնեմ։ Ու իրականում Apple event-ից հետո հասկացա, որ իզուր չեմ այսքան սպասել։ Հեսա ցույց կտամ, ինչ հեռախոսներ կան, որ այս տարի են դուրս եկել ու ես որոնց մեջ էի կասկածում ու վերջում իրականում որը վերցրեցի։ Այսպես ձեզ ցույց տամ, նախ ասեմ, որ ես պատվիրել եմ կայքով, նախապես ժամ եմ պայմանավորվել, որ գնամ իրենց մեզ մոտակա խանութից վերցնեմ, քանի որ երբ որ նոր հեռախոսներ են դուրս գալիս, Apple-ի խանութները բավականին լիքն են լինում մարդկանցով ու շատ դժվար է լինում հեռախոս գնելը, նախապես պայմանավորվելով ավելի ճիշտ է։ Ուրեմն, S13 Pro-ի կապույտ գույնն է, իրականում ես գիտեի, որ 13 Pro-ն եմ վերցնել, ոչ թե 13, ու չգիտեի ինչ գույն սպասել, բայց կապույտը շատ հավեսն էր։ S13-ն է, 13-ի վարդագույնը վերջն էր, բայց որ 13 չէի ուզում, այլ դրա գույների վրա չեմ մտածել, բայց ես տենց վստահ չէի, որ սրա կապույտն եմ ուզում, արդեն որ նայեցի ինչ գույներ կան, բան, այստեղ տեսա սպիտակը, silver-ը իրականում, ու հասկացա, որ սա այն է, ինչին պետք է, որովհետև պլանավորում եմ շատ երկար օգտագործել այս հեռախոսը, ու սպիտակը շատ պրակտիկա, կապույտն էլ իրականում շատ հավեսա, բայց երկար օգտագործելու դեպքում վստահ չեմ, որ չեմ հոգնի, ու պատվիրել եմ 256 GB-ը։ Իրականում ես գիտեմ, որ սա սենց շատ լուրջ գնում է, բայց շատ երկար եմ մտածել, որը վերցնեմ, քանի գիգաբայթ վերցնեմ, ինչ գույն վերցնեմ, արդյոք արժի պրոն թե չէ, բայց վերջում հասկացա, որ քանի որ ես շատ եմ social media-ում, ավելի լավ է վերցնեմ ամենալավը ու երկար օգտագործեմ։ Կարծում եմ արդյունավետ ներդրում կլինի իմ ալիքի ու Instagram-ի էջի համար, իդեպ կարող եք բաժանորդագրվել իմ Instagram-ին, այնտեղ շատ բաներով եմ կիսվում, ոչ չեմ հասցնում տեղադրել YouTube-ում։ Նախքան հեռախոսի գալը Amazon-ից պատվիրեցի նաև case թափանցիկ ու պատյա ու պաշտպանի ճապակի, իրականում շատ փնտրեցի, բայց այն սիրուն պատկերներով հավես էսթետիկ պատյաններ չգտա ու հետո հասկացա, որ ուղղակի կամերայի չափսը փոխվել է, 12 Pro-ի քեյսերը չեն լինի 13-ի վրա ու մի քիչ ժամանակա պետք, որ դուրս գան այս հավես քեյսեր, բայց իրականում թափանցիկն էլ է հավես, հույս ունեմ շուտ չի դեղնի։ Իրականում ես լավ եմ հեռախոս պահում, բայց ես կվախենայի ես հեռախոսը առանց պատյանի ու ապակու օգտագործել, ու ով է ասում, որ լավ է հեռախոս պահում, ում նախորդ հեռախոսն ունի այս տեսքը, ահավոր ջարդած ու սենց ահավոր վիճակներ, բայց այս հեռախոսն իրականում իր դարն ապրել է, ես այս iPhone 7-ը վերցրել եմ 3 տարի առաջ, օգտագործել եմ համարյա 3 տարի, ու բացարձակ ոչ կոտրել եմ, ոչ, չգիտեմ, ակումուլյատոր ոնց էր հայերեն, մի խոսքով ոչ ակումուլյատորն եմ փոխել, ոչ մի բան, էլի ամեն ինչ ինձ նորմալ աշխատում էր, մինչև մի օր ուղակի մի թեթև կոտրվեց, ասենց ես վերևի անկյունից որոշեցի փոխել, էկրանը փոխեցի ու այդ դրած էկրանը սկսեց վատ աշխատել, իրականում եթե մի փոքր էլ ջարդվել է ու հնարավոր է չփոխել, մի փոխեք էկրանը, հաստատ փոշմանելու եք, հատկապես Հայաստանում։ Ես ամեն դեպքում կարծում եմ, որ էկրանի մասով ինձ խաբել են ու օրիգինալ էկրան չեն դրել վրան, ու արդեն այդ դրած էկրանն էլ կոտրվեց, ու մի խոսքով այդպես այս հեռախոսը արդեն օգտագործելու պիտանի չի, բայց իրականում նորմալ աշխատում էր, ընդհանրապես էկրանի խնդիրն էր, այտենց դրանից հետո ժամանակավոր վերցրեցի iPhone 7, որը 5 տարվա հեռախոսա ճիշտ է, բայց իդեալական աշխատում է, 5 տարի առաջ ինքը լույս է տեսել, ու հենց 5 տարի էլ օգտագործվել է այս հեռախոս մեր կողմից, ու ասես վերջի շրջանում եմ ես օգտագործում, ու բացարձակ խնդիր չկա իր հետ, մենակ իմ համար միակայն հանգստությունը այն է, որ ինքը 32 GB-ը է, ու ինչի դրա համար կարող հասկանաք ինչի եմ ասում, միանգամից 256-ը պատվիրել, ու բացի դա իհարկե մարդկոցը այդքան էլ լավը չի, արդեն 5 տարվա մարդկոցա, չնայած ասեմ 5 տարվա համար բավականին լավ է, ու կամերան
էլի վատ չէր, բայց ես հասկացա, որ ինձ պետքա շատ ավելի լավ կամերա, բայց հիմա չեմ ուզում նախորդ ինչ որ կարծիք կազմել, միչև իմ աչքով չտեսնեմ, չեմ հասկանա ինչն ինչոց է։ Ամեն դեպքում Apple Event-ին sense բերանես ու աչքերս բասեին մնացել։ Այս հեռախոսը sense հավես ոչ մի տեղից կոտրած չի, վերագենթադրեք ինչի, որտեվ ինձնից առաջ շնորհքով մարդ է այս հեռախոսն օգտագործել։ Էկրանին sense իմ ու պապայիս նկարն է, որ բացում ես, այս մի էկրանին է իմ ու մամայիս, իրականում իրան շատ-շատ եմ կարոտում ու սիրում, արդեն կլինի համարյա 2 ամիս, մենք իրարից հեռու ենք, ու sense երկար էտապ իմ կյանքում չէր եղել, որ ապրեմ առանց հարազատներից, լացս եկավ, բայց իրականում ձեզ շատ եմ սիրում, գիտեմ, որ հիմա նայում եք ու ասում եք ինչ ես խոսում։ Ու չգիտեմ, ու շատ-շատ մերսի ես նվերի համար, ես նվերը իրենց կողմից է։ Այստեղ Apple-ի խանութն է։ Ես այստեղ պայմանավորված է ժամ 11:15, մի քանի րոպե եմ ուշեկել, բայց իրականում եթե ժամանակին էլ գայի, տեսեք ինչ հերթա, այս ամբողջը հերթա, որ սպասում եմ, որ պետք է գնան մտնեն խանութ, ու ես եթե մի ժամից էլ հասնեմ այնտեղ, շատ ուրախ կլինեմ, ու ես տենց էլ գիտեի, որ Apple-ի խանութները միշտ զբաղված են լինում, բայց չէի պատկերացնում, որ այս պատկի, հիմա որ տեսնենք, այս ամբողջը ու դեռ այս կողմը սենց հերթա։ Հաստորեն ուղակի QR կոդը սկանեն արել ու բերել։ Այս մինին է ու այնքան եմ հավանում սրա չափսը, սովորական 13-ն է, իրականում շատ-շատ դուր է գալիս, արդեն սկսում մտածել ճիշտ արեցի, որ այս սովորական 13-ն է, առանց մինի, բավականին մեծ է, կարմիրը շատ հավեսն է իրականում, ես սիրում եմ կարմիր, բայց կարմիր հեռախոս չեմ ունեցել։ Այս իմնը, բայց իմը սպիտակ է, ոնց հիշում եք, բայց ես շատ-շատ եմ հավանում գրաֆիտը, հիմա մտածում եմ, կարողա պետք է գրաֆիտ վերցնի, բայց ինձ թվում է 12 Pro-ից մեծ է այս մի քիչ։ Այնտեղ ինձ թվում է 12-ն է։ Այսեն 13 Pro Max-ն է, միակը, որ չեմ մտածել երբեք վերցնելու մասին, այնտեղ չափից դուրս մեծ է։ Իմ 7 Plus-ից հետո ես հասկացա, որ ինձ մեծ հեռախոս պետք չի։ Այս նոր վարդագույնն է, շատ-շատ սիրուն գույնն է, այս գույնը ինձ ենքան էր դուրեք է, ուղակի 13 Pro-ն չուներ այս գույնը, իսկ սենց մինի չէի ուզում էի ամենալավը լիներ, բայց շատ հավեսն է, եթե որոշել եք մինի վերցնեք կամ 13 վերցնեք, ուղ ուրեմն վարդագույնը շատ հավես տարբերակ է։ Այս են կապույտն է, որ մտածում էի պետք է վերցնեմ, բայց կարծում եմ սպիտակը ամենաճիշտ ընտրությունն է, սիրուն կապույտ է, բայց չեմ փոշմանում։ Այս իմ հեռախոսն է, ստեղ չեմ հավատում վերցրեցի, շատ ուրախ եմ, հիմա գնում ենք մի հատ հաց ուտենք ու գնանք տուն, բացեմ, մինչև տուն չհասնեմ չեմ բացել ու պատկերացնում եք ինչքան եմ ուզում ամեն պահով ձեր հետ կիսվել։ Ես արդեն տանն եմ ու երևի արդեն 4-5 ժամ է, այս տոպրակը այսպես ձեռքիս է ու չեմ բացել, որ գամ միասին բացենք։ Տոպը ունի այս տեսքը, հեռախոսն ավելի մեծ է, քան ես սպասում էի, ես որ բռնեցի, հասկացա, որ կարող է սկզբից մի քիչ անհարմար լինի, բայց ցույց տամ կհարմարվեմ։ Իրականում ես մեծ հեռախոսներ չեմ սիրում ու որ տեսա iPhone 13 mini-ն, սկսեցի փոշմանել, որ գնել եմ 13 Pro-ն։ Հիմա եկեք բացենք։ Այս անգամ ոնց որ փոխել են տուփի ձևը ու այն պլաստիկ տոպրակի փոխարեն սենց է բացվում։ Անա աստված, չեմ դիմանի աղտրում եմ, աստված իմ շատ սիրուն է, չեմ հավատում, խնդրում եմ նայեք,
սենց սիրուն մատ էֆեկտ ունի ինքը, կամերաները շատ մեծ են, լենզերը ահավոր մեծ են։ Ու գիտեմ, որ սրա կամերան վերջնա, մեծամասամբ հենց կամերայի համար են պրոմ վերցրել։ Կողքերից սենց սիրուն հավես արծաթագույնա, հույս ունեմ շուտ չի կեղտոտվի։ Սովորական վերսիան, սովորական 13-ն ու 13 մինին մատ էֆեկտ ունեին կողքերից, բայց ինձ հենց սա դուր գալիս։ Իրականում որ եկա տուն ավելի վստահ եմ, որ սպիտակը էներ ինչ ինձ պետք էր։ Բացի հեռախոսից ստուփի մեջ կա ինձ թվում է սթիկերները ու քարտը դնելու էս բանալին ու ինստրուկցիա ինչ որ, չգիտեմ ինչ ու լար։ Չկար գլխիկը, գլխիկը առանձին եմ արել ու այս առումով Apple-ին չեմ հասկանում, ասում են փորձում են լինել աշխարհը սիրող, բնությունը չախտոտող ու չեն դնում պլաստիկ այս բաները տուփի մեջ ու առանձին են վաճառում իմաստը։ Ոնց որ ձեռք առնեն, եկեք սկսենք ապակին տեղադրելուց, հույս ունեմ, որ սիրուն կկարողանամ տեղադրել։ Օ՜, ինչի՞ է 4 հատ։ Ա, ոնց որ թե ուղակի 4 հատ են ուղարկել, որ եթե հանկարծ մեկը կոտրվի, էլի անցկացնեմ, շատ լավ է, ես էլ մտածում եմ ինքան տեղի թանկա։ Օ, այստեղ անգամ կամերայի համար պաշտպանիչ բան ունենք, շատ լավ է։ Անցկացրեցի ապակին ու իդեալական ստացվեց, ինձնի չի սպասում, բայց ոնց որ թե բոլոր հարմարությունները ստեղծել են։ Կամերայի պաշտպանիչն էլ անցկացրեցի, մնաց պատյանը։ Վերջ, պատրաստ է։ Չեմ հավատում, եկեք միացնենք։ Հենց հիմա ամբողջ ինֆորմացիան մի հեռախոսից ուղարկում եմ մյուս հեռախոսը։ Արդեն կլինի երևի մի 4-5 ժամը հեռախոսն օգտագործում եմ, շատ հավանում եմ, բավականին արագ է աշխատում, կամերան շատ լավն է։ Մի տարօրինակություն եմ նկատել, իմ iPhone 7-ը երբ որ շատ մոտիկացում եմ, ավելի լավ է նկարում, քան սա, բայց ինձ թվում է ուղղակի կարգավորումների հետ ինչ-որ խնդիր կա, մնացած առումներով ընտիր էր, համել կամերայի վրա պաշտպանի չերտ եմ դրել, մտածում եմ կարող այդ պաշտպանի չերտը մի քիչ սխալ եմ դրել կամ մի քիչ, չգիտեմ, ամեն դեպքում հնարավոր է անգամ լավը չի այդ պաշտպանի չերտը։ Կամերան այնքան լավն է, որ անգամ սենց կամերայի միջից էլի պարզ ամեն ինչ երևում է։ Մոտեցրած այ այսպես է նկարում, ինձ չգիտես ինչի թվում է, որ 7-ով մի քիչ ավելի պարզ էր, բայց ինձ թվում է կարգավորումների խնդիր կա, որովհետև տեսել եմ, որ կամերայի մեջ կարգավորումների տեղ կա։ Հիմա եկեք ցույց տամ այլ կադրեր։ Ինչո՞ւ է։ Այս բոլորը արված է դիմացի կամերայով, դիմացի կամերան վերջն է ուղղակի։ Այսքանն էր այսօրվա հոլովակը, սա հեռախոսն է, որը բավականին մեծ աչափերով իմ 7-ից, ու ես մտածում եմ, որ նաև մեծ է iPhone 12 Pro-ից, չեմ համեմատել, որովհետև ձեռքիս տակ 12 Pro-ը չկար, բայց զգում եմ, որ մեծ է, ինձ թվում է սա իմ 7 Plus-ի չափը, իսկ ես փոքր հեռախոս էի ուզում, բայց 13 mini-ի չափսը շատ լավն էր, բայց ամեն դեպքում սրա հզորությունը շատ լավն է։ Այս տեսնում եք պաշտպանի ճապակի կա կամերայի վրա, բայց վստահ չեմ, որ սա կթողնեմ, ուղղակի կամերաները այնքան sense հաստ են, որ շատ հեշտ կարան վնասվեն։ Ամեն դեպքում դեռ կմտածեմ ինչ անեմ, եթե ունեք ինչ-որ հետաքրքիր վիդեոների մտքեր կապված հեռախոսի հետ, անպայման գրեք մեկնաբանությունների հատվածում, կկարդամ, կնկարեմ։ Իսկ ես ձեզ շատ եմ սիրում, անպայման կհանդիպենք շատ շտով, հաջողություն։